Ադրբեջանի նախագահը երեկ Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ բացահայտ սպառնալիքով է հանդես եկել։ Մենք կիրագործենք Զանգեզուրի միջանցքի ստեղծման առաջադրանքը, ցանկանա դա Հայաստանը թե ոչ։ Եթե Հայաստանը ցանկանա, դա հեշտ կարելի է լուծել, եթե չցանկանա, մենք դա ուժով կլուծենք։ Բացի այդ, Ալիևը նշել է, որ Բաքուն չի կարող թույլ տալ Հայաստանին իր բանակը հասցնել այնպիսի վիճակի, որով այն կարողանա սպառնալ Ադրբեջանին։ Երեկ երեկոյան Ադրբեջանի նախագահի սպառնալիքներին կոշտ արձագանքել է պաշտոնական Երևանը։ Հայաստանի արտգործնախարարության տարածած հայտարարությունում ասվում է. Խստորեն դատապարտում ենք Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի նախագահի նկարտումները եւ ուշ կիրառելու սպառնալիքները։ Նման հայտարարությունները լրջորեն վնասում են տարածաշրջանային խաղաղությանը եւ կայունությանը։ Դրանք բացահայտում են խաղաղության եւ հաշտության վերաբերյալ վերջին ժամանակներում Ադրբեջանի հայտարարությունների սին եւ կեղծ բնույթը։ Մենք մշտական կապի մեջ ենք մեր ռազմավարական դաշնակցի, ինչպես նաեւ հարավային Կովկասում խաղաղությամբ շահագրգռված բոլոր գործընկերների հետ։ Հայաստանը կձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները իր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Ալիևի ռազմատենչ հայտարարությունները դատապարտել եւ միջազգային հանրության ուշադրությունն այդ փաստի վրա հրավիրել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի նախագահի ապրիլի 20-ի հարցազրույցը ցեղասպան քաղաքականության ապացույց է, այն պարունակում է միջազգային իրավունքով բացարձակ արգելված Հայաստանի ողջ բնակչությանն ուղված ահաբեկումներ։ Այս ամենն իրականացվում է պատմական փաստերի բացահայտ աղավաղմամբ, ներկայացնելով Զանգեզուրը իբր ադրբեջանական պատմական տարածք։ Արման Թաթոյանը նշել է, այս օրերին փաստահավաք աշխատանքներ է իրականացնում Սյունիքի մարզի համայնքներում։ Արդյունքները հաստատում են, որ ադրբեջանցի զինվորները կրակում են խաղաղ բնակավայրերի հարևանությամբ, բացահայտ ահաբեկում խաղաղ բնակիչներին ու երեխաներին։ ՄԻՊ-ը ընդգծել է, որ միջազգային կառույցները պարտավոր են հաշվի առնել այն, որ իրենց լռությունը պատերազմի ընթացքում նպաստեց ադրբեջանական ավելի մեծ դաժանությունների, իրավունքների անհավանական կոպիտ խախտումների։ Անհրաժեշտ է վճռական իրական արդյունք ապահովող միջոցներով կանխել ադրբեջանական ցեղասպան ու ֆաշիստական քաղաքականությունը, հայատյացության և թշնամանքի պետական քարոզը, բացառելու համար իրավունքների նոր խախտումներ, նոր պատերազմական հանցագործություններ ապագայում։ Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեգովան կարծում է, որ Ալիևի սպառնալիքներն առարկայական են, նա հայկական կողմին երկընտրանքի առաջ է կանգնեցրել։ Փաստացինք արդեն սպառնալիքները հնչեցնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերաբերյալ։ Եվ այստեղ շատ կարևոր է նշել, որ երբ որ մեզ թվում էր, թե Արցախյան հարցը փակվեց պատերազմի ավարտով, հիմա վատագույն կանխատեսումներ այն մասին, որ չէ, այնուամենայնիվ դեռ բավականին լարվածալ լինելու, դեռ լինելու են սադրանքներ, դեռ Սյունիքում ենք ունենալու են խնդիրներ, իրենք արդեն փաստացի արդարացվում են և Ալիևը հնչեցնում այդ պլաները արդեն ակնհայտորեն։ Փորձագետը կարծում է, որ Հայաստանի իշխանությունները կգնան Ադրբեջանը Թուրքիային կապող միջանցքը զիջելու ճանապարով։ Նա միաժամանակ նկատում է, Սյունիքը դարձել է գերտերությունների շահերի բախման թատերաբեմ, և այստեղ կարևոր է ոչ միայն արտաքին ճկուն քաղաքականություն վարելը, այլև տեղացիների վերաբերմունքի փոփոխությունը։ Կարծում եմ, որ կստիպի Ալիևը գնալ ավելի շատ զիջումների, եթե բանակցողը լինի այս իշխանությունը, պետք է փոխվի բանակցողը, բանակցող թիմը, պետք է պայմանները փոխվեն, Մինսկի խմբի համանախագահների կոորդինացիայի ներքո պետք է պրոցեսը գնա, ոչ թե սեպարատ առանձին գաղտնի ինչ-որ պայմանավորվածություններ, որոնց մասին մենք հետո ենք իմանում, շատ ավելի ուշ և միամիտ ենք իմանում, այլ պետք է հստակ ամբողջ պրոցեսը վերահսկվի, այդ թվում նաև հանրային վերահսկողություն լինի, որ մենք տհաճ սյուրպրիզների առաջ չկանգնենք օրերից մի օր, և այդ թվում նաև ընդհանուր վերաբերմունքը փոխվի, հա, հանրային վերաբերմունքը, որ եթե դա վերաբերում է Սյունիքին, չի վերաբերում մնացածներին, հա, օրինակ շիրակցիներին կամ երևանցիներին, չէ, դա վերաբերում է բոլորիս անվտանգությունը, և այստեղ պետք է միասնական հանրային մոտեցում լինի այդ հարցը։ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի ձևաչափով աշխատանք տանել է կարևորում է նաև քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը, նա նշում է, պետք է մեծացնել խաղացողների շրջանակը, որպեսզի Ալիևի ախորժակը զսպել ստացվի։ Մեր գիծը պետք է լինի, ինչքան կարելի է ակտիվ աշխատել եվրոպական երկրների հետ, Միացյալ Նահանգների, Չինաստանի հետ, որ ներգրավենք մեր հարցերի մեջ նաև այլ խաղացողներին։ Շատ պարզ բան է, նույնիսկ ես կներեք, ասեմ, պարզունակ բան է։ Հույսով եմ, որ դա հասկանում է իշխանությունը, ի դեպ ասեմ ձեզ, ողջունում եմ, որ մեր պարլամենտական վերաժողովում մեր պատվիրակությունը, ի վերջո հասավ նրան, որ օրակարգ մտավ։ Մենք հիմա ներգրավում ենք այդ հարցերի մեջ գերիների հարցը, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, նաև այլ խաղացողներին։ Մինսկի խումբը անպայման պետք է ամեն ինչ անել, որ ԵԱՀԿ-ի շրջանակներում եղած Մինսկի խումբը վերականգնի իր աշխատանքը տարածաշրջանում։ Անդրադառնալով Ալիևի ռազմատենչ հայտարարություններին, Ալիևը հիշեցնում է, որ սա առաջին դեպքը չէ, երբ նա Հայաստանի տարածքային ամբողջականությանն է սպառնում։ Գրիգորյանը նշում է, Ալիևը ոչ միայն
Զանգեզուրի, այլև Սևանի և Երևանի մասին է խոսել նախկինում։ Այս հայտարարությունն էլ պետք է դիտարկել այդ տեսանկյունից։ Արձագանքը պարզա պետք է լինի, պետք է մեր պաշտպանությունը, անվտանգությունը ուժեղացնենք, խելքի բերենք բանակը, անվտանգային համակարգերը զարգացնենք, նաև այդ թվում ինֆորմացիոն անվտանգությունը զարգացնենք։ Պարզ է, որ անլուրջ է մտածել, որ Սյունիքից ինչ-որ բան ինքը կարողանա պոկել, դա բացառվում է։ Հենակետվել լուսական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանի կարծիքով, թուրք-ադրբեջանական տանդեմի համար Սյունիքը մասնավորապես Զանգեզուրը եղել և մնալու է օրակարգային հարց և հնարավոր բարենպաստ պայմանների պարագայում կդառնա առաջնային թիրախ։ Թուրքիան և Ադրբեջանը չեն թաքցնում, որ իրենց համար կարևորը հանգույց լինող այդ հանգրվանային շրջանը ցանկացած պարագայում, ցանկացած գնով որևէ փուլում փորձելու են բերել իրենց ենթակայության կամ վերահսկողության դաշտ։ Ընդգծված հետաքրություն ցուցաբերում Սյունիքի նկատմամբ, ընդ որում դա բավականին ագրեսիվ բնույթ է կրում, և եթե ոչ այսօր, վաղը, ապա որոշակի ժամանակային կդրվասկով իրավիճակից ելնելով Հայաստանը պետք է պատրաստ լինի իրադարձությունների զարգացման ցանկացած սցենարի։ Աբրահամյանից հետաքրքրվեցինք, թե այնուամենայնիվ թուրք-ադրբեջանական դուետը որոշի Սյունիքից տարածք պոկել զենքի ուժով, արդյոք մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը կգնա Թուրքիայի հետ առճակատման։ Ռուսաստանը մեր տարածաշրջանում Հայաստանում կլինի, Արցախում կլինի, ունի իր կենսական շահերը և իր քաղաքականությունը, մոտեցումը, կառուցումը ըստ իր շահերի։ Իհարկե Ռուսաստանի հետ հարաբերությունները երկկողմ կամ բազմակողմ շրջանակում ունեն ամենախորը մակարդակ, ինչը ենթադրում է նաև ռազմական ուղիղ աջակցություն, այդ թվում Հայաստանի սահմանների անվտանգության համատեղ ապահովում, բայց պետք է հասկանալ, որ Ռուսաստան ունի իր շահերը և իր քաղաքականությունը իրականացնում է առաջնորդների շահերի շրջանակներում։ Այլ բան է, որ մենք պետք է գնանք նրա հետ շահերի համադրման ճանապարհով, հասկանալու, թե որտեղ ինչ ճանապարհով և ինչպես կարող ենք ապահովել Հայաստանի և Արցախի շահը։ Սյունիքում իշխանությունների կողմից միջանցք զիջելու մասին հայտարարություններին իմ քայլական պատգամավոր Արման Եղոյանը շատ կոշտ է արձագանքում, ասելով, թե դրանց հեղինակները քաղաքական դիվիդենդներ են քաղում։ Այդ մարդիկ փորձում են անհանգստություն սերմանել մարդկանց մեջ, չեղած բաների մասին խոսել, վախի մտնոլորտ տարածել երկրում, օգտվելով նաև վերջին պատերազմի հետևանքներից, և քաղաքական դիվիդենդներ չեն, այդ մարդիկ միշտ էլ մեր միջպետական ամենակարևոր հարցերը օգտագործել են որպես քաղաքական դիվիդենդներ շահելու գործիք։ Իդեպ այսօր հակառակորդին միջանցք տրամադրելու մասին վարչապետին հարցեն ուղել սյունեցիները, ինչինի պատասխան Փաշինյանն ասել է. «Մեղրի միջանցք չի լինելու, ոչ մի ճանապարհ չեն բացելու»։